եւ այլ քաղաքների մեր հայրենակիցներին, ովքեր որ միաժամանակ նույն ժամին իրականացնում էին հավաք, ցույց տալու, որ կանգնած ենք Արցախի կողքին եւ մեր Արցախի հայ ժողովրդի ձայնն ենք, քաղաքական ձայնն ենք բարձրացնում եւ ներկայությունը ապահովում աշխարհի բոլոր անկյուններում։ Կոչեմ անում մեր սփյուռքի հայրենակիցներին, որ շարունակաբար իրականացնեն այդ հավաքները, որը սկսվել է Ստեփանակերտից, տարածվել է Երևանում եւ Հայաստանում, ինչպես նաեւ սփյուռքի մեր օջախներում։ Եվ մեր հավաքի ավարտին մենք հավաքի մասնակիցներով որոշում կայացրեցինք, որ փակելու ենք սկսելու ենք փակելու գործընթացը միավորված ազգերի կազմակերպության գրասենյակի, քանի որ մի շարք խնդիրներ են առաջացել եւ պահանջների մեջ դրանց մասին կհիշատակվեն։ Ուրեմն 60 քաղաքացիական նախաձեռնությունն այսօր օգոստոսի 21-ին 2023 թվական մարդու հիմնարար իրավունքների ու մարդասիրության հիման վրա հիմնված խաղաղ միջոցով սկսում է փակել միավորված ազգերի կազմակերպության հայաստանյան գրասենյակը, ինչն առանձնանգ է միջազգային հանրությանը, որ Ադրբեջանը եւ իր հովանավորները Արցախի շրջափակումով միավորված ազգերի կազմակերպության սահմանած աշխարհակարգի խաղաղման գործընթաց են փորձում իրականացնել։ Սա հազանգ է հայ հանրությանը, որ աշխարհակարգի խաղաղմանը հետևելու է Ադրբեջանի եւ իր հովանավորների կողմից բառացիորեն ցեղասպանության իրականացումը եւ այն տարածվելու է ամբողջ աշխարհով մեկ, որովհետեւ անպատժելիությունը նախադեպքը դառնա մեր օրերում։ Եվ դրա կանխարգելման միակ ձևն առաջին փուլում Արցախը Հայաստանին կապող միջանցքի բացումն է եւ հումանիտար աղետի ու ցեղասպանության կանխումը։ Ոչ տեղահանումը, ոչ հայրենազրկումը, ոչ Արցախի հայ ժողովրդի կամքը հպատակեցնելը, այլ ընտրանք առաջարկելով ու կեղծ ինտեգրացիաներով չի կարող փրկել աշխարհակարգի տապալումը եւ հետագա կատաստրոֆան։ Միջանցքը ճանաչված է բոլորի կողմից եւ դա կենսական նշանակություն ունի 120,000 մարդու համար։ Խաղաղության հասնելու եւ էսկալացիաները տարածաշրջանում չեզոքացնելու միակ միջոցը բացումն է, որը չունի այլ ընտրանք։ Ինչ պահանջներով ենք իրականացնում մեր խաղաղ այս անունազանդությունը։ Առաջին, միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդից պահանջում ենք բացել միջանցքը։ Երկրորդ, միավորված ազգերի կազմակերպությունից պահանջում ենք հումանիտար բեռները տեղափոխել Արցախ։ Երրորդ, միավորված ազգերի կազմակերպությունից պահանջում ենք գրավոր պատասխանել մեր առաջին տված նամակին եւ վերջին նամակում ներառված հարցերի մասով ներկայացնել եւ իրավիճակը եւ իրենց մոտեցումները։ Սպասում ենք, որ մեր նախաձեռնության այս գործողությունը հանրությունն ականջալուր կլինի եւ կմիանա։ Ոստիկանությանը շնորհակալ կլինենք, որ ապահովեն մեր եւ մեր հիմնարար իրավունքների հիման վրա իրականացվելիք խաղաղ ոչ բռնի միջոցառման անվտանգությունը։ Մենք քաղաքացիներս տան առևտուր ենք արել Արցախի համար եւ բերել ենք այստեղ արդեն 1 ամիս շարունակ այստեղ է հավաքագրված շատ քաղաքացիների իրականացած առևտուրը տան համար, եւ այսօր հացով, որը սրբություն է թե մեր ժողովրդի, թե մեր ոստիկանության, թե միավորված ազգերի կազմակերպությունում աշխատող բարոյական ու սրտացավ մարդկանց համար, որով փակում ենք մակը եւ ընդառնում ենք ակնկալում բոլոր կողմերից այս իրականացվող անհնազանդության մասով։
մենք սիմվոլիկ քանակով հացը տեղադրելու ենք մեզ տեսանելի մուտքերի առաջ և թույլ չենք տալու հացը վնասվի մուտքը բացելուց։ Դրանք կվերադարձնենք այն ժամանակ իրենց տեղերը, երբ մեզ ականջալուր լինի մակը։ Մեր հիմնարար իրավունքների և ազատությունների, բարձր ու բարոյական արժեքների վրա հիմնված իրավիճակ ենք նույնիսկ երկու հոգով կարող իրականացնել, խափանել մակի առօրյա աշխատանքները։ Հետևաբար երկուսից ավել յուրաքանչյուր քաղաքացի մեզ միանալուց ավելացնելու է մեր հզորությունը և նոր թափ է հաղորդելու մեր նպատակներին հասնելու գործին։ Չմոռանանք, որ մակը, որտեղ սահմանվում է և կարգավորվում է աշխարակարգը, այդպիսի կառույց է, սակայն այն մաշել է իր ատամները։ Մեր ատամները մաշել են ևս մեր մտածողության, արատների, անգործության, ծուլության, հուսալքության, անհաղորդության և անկարողության զգացումի պարբերական ներարկումների պատճառով։ Բայց մենք այստեղ ենք նաև և մարզվում ենք մեր հոգիներում ռազմական դրություն է հայտարարված 2020 թվականից սկսած, որի արդյունքները և այսօր ցեղասպանվելու վտանգը մեզ ստիպում է, որ մեր ատամները սրենք մակով, որ մեր ատամները սրելով նաև սրենք մակի ատամները և այդ ամենով ավելի ուժեղ և ուժգին պայքարենք ցեղասպանների, ահաբեկիչների դեմ։ Հայ մարդիկ խաղաղասեր են, սակայն չեն հանդուրժի ևս մեկ ցեղասպանություն, որը իրականացնում են Ադրբեջանն ու իր հովանավորները։ Մեր հիմնարար իրավունքների ու միջազգային մեխանիզմների ներքին դիմադրողականության բարձրացման վրա սրած ատամները ոչ մի բռնապետ և միջազգային տերորիստների ու ցեղասպանների շղթա, ինչպես նաև նրանց սպասարկումները, թե երկրի ներսում, թե դրսում չեն կարող դիմակայել։ Այնպես որ վերկացեք, որ փոխվի իրավիճակը, միացեք, որ բացվի միջանցքը։ Դա մեր ժողովրդի և մարդկության փրկության պորտալարն է։ Մենք կանգնած ենք Արցախի հայ ժողովրդի կողքին, նրանք մեզ ոգի ու միտք տվող ներկայիս աղետալի վիճակում մարդիկ են։ Իրենց ինքնորոշումը հիմք է մեր պետականության ատամները ևս սրելու ու առնվազն ցույց տալու ցեղասպան թշնամիներին, թե միջազգային հարթակներում, թե միջազգային դատարաններում, թե մշակույթում, թե գետնի վրա և ամենուր, որտեղ կամ համարձակվեն խաթարել բարոյականությունը, խաթարել հացը, խաթարել մաքրությունը, խաթարել արդարությունը, արժանապատվությունն ու ազատությունը։ Այսքանով մեր գործողությունների սկիզբն էինք ազդարարում և այս պահից սկսած մենք այստեղ հավաքած սնունդից տեղադրելու ենք փակելու համար այս ճանապարհը, դա սիմվոլիկ նշանակություն է ունենալու։ Մենք այդ ամենով պատնեշ ենք սարքում, որ մեր ոստիկանությունը, որ մեր հարգարժան մակի գրասենյակի աշխատակիցները մեր վրա նույնիսկ օրինական ուժ չկիրառեն, քանի որ դրանք մեր բոլորի համար սրբություն են, հացը սրբություն է։ Մենք սկսում ենք մեր գործողությունները, շնորհակալ եմ ըմբռնման համար, շնորհակալ եմ մեր լրագրողներին, որ գոնե այսօր այստեղ են և լուսաբանում են, շնորհակալ եմ մեր ոստիկաններին, որ նաև մեր անվտանգությունն են ապահովում, մենք ոչ ոքի դեմ մեր հայրենիքում չունենք։ Սա մեր գործն է, մեր ազդարարն է միջազգային հանրությանը և հայ հանրությանը։ Այս պահին խոսքս ավարտում եմ և անցնում ենք գործողությունների։